մեր հաջորդ մասնակիցը 4-ամյա Լիլիթ Պողոսյանն է։ Ինչ ես երգում Լիլիթ։ Չի ասի, լավ, խնդրեմ։ Thank you.
Ուրեմն ամեն ինչ լավ է, բայց յար, սեր, ինչ լավ երկեր սովորացրեք։ Չնայած ես ինչն եմ գնահատում, որ ես երեխան սովորել է երգել արդեն մեր եթերից։ Փաստորեն 4-րդ տարին է մեր նորանունները կան, դե բալուլից հետո սկսել է նայել ալենը։ Եվ հաշվի առնելով, որ 4 տարեկաններ կան, կներեք, թրջում են տակները, այս երեխային շնորհում ենք ադամանդի կոչ։ Շնորհավորում ենք։ Ես ո՞նց ես տանելու։ Շնորհավորում ենք մեր փոքրիկ Լուսինեին։